Hemen önde pes söyleyeceğiz. Kovmayı. Rekrapalı. Bunu zeyla kazdım. Öğretim bilgiyle kalın ne kadar kalın kalın. Esor şortajı rayon deriz. Asıl günaydı basın. Günaydı basın. Hemen önde pes. Ունենք այնքան կարված են երկներ, սա ասում է հոլիկը ճանաչում դրան երկար տարիներ, ալոյի որեցում մարդական են գերնը, ամբող ճրայում է տարեքը նում քաղաքի կրված տարեքի 70% է կարելի ասել, համպես սված են եղ են։ Այսքան մարդը խնդիր ամգեցեր, ամգեց եք է հասել է դաժը, ստեղ, երևա, հեկարպայում դիում մագրեվորի արվոք նեն ինքը գնա բուժ, ինչ-որ քննությամ, եվ այլ, կամ իսամամ, ես այն ներժվել է այդ մարդ։ Այսքան դա ավելա, միայն մի քանի հոգի, մի քանի տասնյակ դուարդու համար, մարդ հեկերա հիմա դոզմետը կույրաղ եք հավպրացանի, ասպետ պետ պատվերը պրծելա։ Ինչ է նշանում պետ պատվերը պրծելա։ Եկարպար ենք համար թարողակել չունե, դե ֆինանսավորում չունե, դառան մի հատ կառույց, որը որ կորոպացվեց, որը որ ես չգիտեմ, մի քանի մաքուր տղեկ մնացին, դաժե այսօր նույն երկրապայի արձունում կան հիմա մարդիկ նստած, որ պայքարում են դառան երկրապայի նախագահ կամ ինչ չգիտեմ ինչ, մարդկանց պատոնանալը նույն այդ պահեստերին, որտեղից այդ ամեն ինչը հավելա, որտեղից այդ ամեն ինչը մտնվելա, միջև այսօր այդ խաբեբա սրիկաների պես մենք չենք տեսել, մենք չգիտենք, ո՞ս կարա չտել այդ մարդու հետ դեմը կատարվում է։ Այդ մանվելը խո յուրի Վարդանյան չէ՞, 5 տոննա մենակ բեկարը 3 տոննա տարավ, տրեցանդեց է, բեկարը տրեցավտոն տարավ, ոտե հեշ մարդ չկար աշխատող։ Ես ավրել տեսել ես ավրել սրիկային, ովքեր չեն արտահայտում։ Մարդ ինչ տեսել է պիտի արտահայտի, վարձությունը պիտի մաքրվի, հավաքարից բռնած մինչև պետ, այդ շենքում ով աշխատել է պիտի չաշխատի։ Եթե ես ենում եմ իմ ընկերոջը թալանում է, իմ երեխեն, որը զինվոր է, իրա կերածը, որ պիտի ուտեր, չի կերե, խոտա կերե իրեքոր, ունեք լիքը զովածներ, վայրերն են, ծնողներն են արտահայտում էդի, երեխուն հերձեցին փորի մեջը խոտ էր։ Ինչի մասին, ինչ հեկապայի մասին ենք այսօր մենք խոսում։ Նոր մարդկանց, ես չգիտեմ ինչեր են խոսում, վայ ներենք, վայ չեն, ումը ներենք, կախեն պտի, բարեն պտի այդ մարդկանց։ Ինչ ներենք, նույնը համաձայնք են յուրաքանչյուր մեկը սիստեմ նստած, ինչի մասին է խոսքը, ունենք զոված լիքը տղեկի ընտանիքներ, բոմժ են, հացի փոփ չունեն։ Եկամահատամ եմ, այո, կյանքիս մեջ մի անգամ այդ շենքը չեմ մտել, իրականում չեմ մտել, վերջ անգամ ես որ շենքը մտել եմ, Ռոմի կարոն լավ ասեց, այդ կարոնի գործարանն է։ Մի անշանակ ոչ, հայտարարվել են լիքը, փորձվել են դատեն դաժը դրա համար, մի քանի անգամ եկան խուզարկեցին, որ զենք են քանում, Եթե չկարացի դատեմ, որտեղ ես ապրանի ոչ մի երդվիծը չեմ ունեցի, ոչ էլ կանսեպտ ուշոտ եմ։ Ուրեմն ԵԿՄ-ից ինձ չեն կարա հեռացնել, որտեղ իրանք ինձ ԵԿՄ չեն ունեցել։ Իրանք ինձ զորը փող չեն տվել, որ ես այդ պատերազմի դաշտ կռվեմ։ Ես ինքնական գնացել եմ, ինքնական կռվել եմ, այսինքն նշանակում է ինչ, իմ բախտը վերել է, ես չեմ զոհվել, իմ բախտը բերել է, որ ես Մահավելի նման ընկերներ չեմ ունեցել, ու մենակ Մահավելի մասին չխոսքը, լիքը գեներալ է, բռնել է Մահավելին չեն թողում, ու նենքան գեներալ կա ոտի որը քայլում է, որ կերել է, Մահավել հա Մահավել, հացստեն Մահավելին բռնել է, հետո այդան լիքը բռնողներ կան, հետո այդան բռնել դրանց, հետո կան կպնել Մահավելին, ստե զուտ ոչ Մահավելի խնդիրնա, որպես երկար ընդհանել է։ Այսօր մենք խոսում ենք 27, խոսում ենք մարտի 1, խոսում ենք ապրիլյան պատերազմի, ամբողջը մենք խաբար ենք, մենք տեսել ենք, բայց նրանց առաջ գողություն են նստած տեղեկը լավ գիտեն, 92 թվականի Կորան Հարաբոյի 74-ը հատ տղա պատերազմի, 74-ը հոգի, միջև այսօր այս պետությունը, այդ նույն Մանվելը, նույն երկրապահի նախագահները, նույն գեներալները, պաշտպանության նախարարները, մեկի դուրը չէ դաս հետը տանիքներից, ասեն ձեր տղեն սաղա, մեղածակ ամեն գերի է։ Ինչի մասին են խոսքը, ինչ 27, ինչ մարտի 1, ինչ են խոսում մենք, եթե թռիչներով ենք հետում, են ասնենք քնենք միջև 25-ի մտենակ իշկեն, որ կանցնենք ենքով։ Այդ ամեն ինչը պիտի արվի, զոհված ընտանիքները չեն հասկանում ուր են ապրում, որտեղ են ապրում, ինչ են ապրում։ Ես գնա պատերազմի դաշտը, մենք ընկերներով հետ ենք կռվել, հողեն ազատը գրենք, պայքարենք, ռուսը գա երկրորդ դարին, ձեր ասած փոխուցի, չես ասել ռուսանաճը, դե մենք ղորտ ու ռուս ու բախվեր փող ու հետո նոր խոսանք այդ բաների։ Եթե մեր ամբողջ ցավը, նույն է ցավը, ցավը մա ռոմիկա, նույն է ու գեները։ 4-ից ապրիլի հավանային կողը եղել են։ Ես։ Ես։ Ես։
Ես ասելեմ, եկել եմ քեզ չեմ գնացել, մատյան դուն ես։ Ես արաբոյով չեմ գնացել, ես արաբոյով չեմ գնացել, ես նաև ահապարտների մյուսան անդամ եմ։ 92 թվականի օգոստոսի 15-ին, երբ որ Վազգեն Սարգսյանը կողջ արեց, մենք արաբոյ ջոկատի, հատուկ նշանակության ջոկատի Չարուշի հրամանատարությամբ դրեցինք 12-ին ամենահին քոչեցյալ տղեկը, փորձառուները մենք մտանք տվյալ մահապարտների մեջ ու ռազմերկի մեջ։ Մենք գնացել ենք, ճիշտ ասած, երկրպագու մենք երկրպագու ենք գնացել, որ դուք ճարտարապետ եք։ Քանի օրի կլինի։ Այն ընդհանուր որ գնացել են, դա 2005-ից ավել մոտ է, բայց մենք գնացել ենք կոնկրետ, ես մի օր Զադեշկյան եմ տերը, որ պիտի կարողանամ առաջել ես մարդաշ չէի նարդով, բաժանումքի հետ, որ ես մարդական դրոցերով հրամանատար, ես չեմ կարող գնալ ինչ-որ մեկի հրամանատարության տակ, դա ուզում ալինի ընկերը, լավագույն ընկերը, թե ինչ։ Քանի որ այսօր Ռոլանդը Քելեշյան իմ երեխայրը եւ մեր հրամանատարը երկարատև ուժման մեջ արտասահմանում է, ես եմ ստանձնել ճոկատի հրամանատարի պաշտոնը, ժամանակավորապես մինչև Ռոլանդը վերադառնա, ու ես կարողացա ավարտել ճոկատը եւ մենք գնացել ենք ճոկատ։ Կփորձեմ ճոկատը։